Եթե երբեք նայիք մեր գյանքը, մարդու գյանքը ինչ է, առաջին հերթին պատերազմ է, ինչիդ եմ, մեղքիդ եմ, սատանային եմ, որպեսի մենք չի նահանջենք, այլ ընդհակառակը հաղթենք անգումին և վերականգնենք մեր անձը։ Ուրեմն մեկ կողմեն Աստծո շնորհքը շատ կարևոր է, որ ապաշխարությամբ մենք կստանանք, և երկրորդ ողորմությամբ մենք ավելի Աստծո մոտիկ կլանք, և մեզ Աստված որպես անգյալ անձ ինգածին ուժ կուտա, և թույլը կզորացնե իր խոսքով և իր լույսով։ Եզեկիելի մարգարեությունը 33-րդ գլուխ 11-րդ համարը գսի, Աստված չուզեր մեղավորին մահը։ Ուրեմն անոր ապաշխարությունը չընդունի, կնշանակի որ մեռած է, ապաշխարություն կնշանակի հոգևոր մահեն ցերպազատում։ Նայեցեք ինչ գսի Եզեկիել մարգարեն, ես կենդանի եմ գսի դեր Եհովան, որ անփարիշտին մերնիլը չեմ ուզեր, հապագուզեմ, որ անփարիշտը իր ճամփեն թառնա։ Հետևաբար ապաշխարության մեջ, երբ որ մենք կլանք, կնշանակի գաբրինք, թարցեք, թարցեք ձեր չար ճամփաներեն, ինձի եկեք, ով Իսրայելի տուն։ Ուրեմն կտեսնեք, ապաշխարությունը մեկ խոսքով ուժ է, վերստին ծնունդ է, վերստին կենդանանալու նաև հույսը իր մեջ ունի, ապաշխարությունը նաև հաշտություն է, ինչպես որ մենք երբեմն, երբ որ մեկումը չենք սիրեր, քենգը բայենք, հերու գլանք, չենք խոսիր, այնպես ալ երբ որ Աստուծո մեջ հերու ըլլանք, կնշանակե որ մենք ապաշխարության մեջ չենք լար, ապաշխարություն կնշանակե հաշտություն Աստուծո հետ։ Հին ժամանակ ապաշխարության շրջան գար մեղքերը հրաժարելու համար, այդոր համար պետք է մարդիկ աղոտքի մեջը հարադևեին և ողորմություն անեին, որպեսի պարոյապես զորանային։ Այսօր կգարձեն, որ մարդիկ ապաշխարությունը մեկ անգամ դեղի կունենա, եկեղեցվո մեջ, կամ հոգևորականին կոմ, կամ հաղորդությունը ստանալով, կամ մեկ երբ որ բարեկորձություններու մասին կխոսի, հավատացյալին վկայություն կտրվի, կամ հավատացյալը, կամ անձը գսե ես ապաշխարած եմ, կամ գսե ես ապաշխարող եմ և վերջ։ Այդպիսի բան գոյություն չունի։ Ապաշխարությունը մեկ անգամվան համար չէ, այդոր համար ապաշխարող եմ ասել ավելի ճիշտ է, քան ասենք ապաշխարած եմ։ Ապաշխարող եմ կնշանակի այդ կյանքին մեջ եմ, այսինքն մեկ անգամվան համար չէ, ընդհակառակը կյանքի ոչ մն է, ընթացք մն է, սահմանապակված չէ, այլ շարունակական ընթացք մն է դեպի վերելք, դեպի ճշմարտության, դեպի լույսին, դեպի Տուրին, դեպի ճանապարհին, որ Աստծո գտանի։ Ապաշխարությունը ամեն մեկ քրիստոնյայի համար անձնական քողքոթայի նաև ճամփա է։ Մի կարծեք, որ թյուրին է ապաշխարությունը, ինչպես որ Հիսուս խաչը առավ, այնպես էլ կյանքի մեջ շատ խաչեր պիտի կան։ Ապաշխարության մեջ մեր լեզուին ընթացքը պետք է ճշտենք, մեր նայվածքին, մեր լսելիքին, մեր խորհողության, մեր հակվածքին, մեկ խոսքով մեզ ճանապարհի մեջ գտնե, որ այդ ճանապարհը խաչն է և մահեն մեղքեն մեզի գծեր պազատ է։ Հատոր համար շատ կարևոր է նաև պանացևումը, որ հոգևորագանը գնե, և ես կարգավս կահանայական իշխանությամբ, և հրամանավն Աստվածային, թե զոր արձագիցեք հեգրի, եղիցի արձայակալ հերգինս։ Այստեղը մեղքերու թողությունը Աստծո անունով հոգևորագանը գուտա եգրի վրա, որպեսի արձակվածը լա երգնքի մեջ։ Հատոր համար ծևոմը ծերնատրյալ հոգևորագանը մեղավոր մարդում հոգևոր բժշկություն կդառնա և դարման։ Վերակաղենք մեր ասածները, զղջում, մեղքերու խոստովանություն և Սուրբ Հոգին շնորհքը թողության որպես նշան մեղավորին։